Ես ուզում ես իմ բանանեմ թե երեկվա ինձ ինֆորմացիան շատ հետաքրքիր թե ինչ մասնավորապես ինչ ինֆորմացիա եք դուք ստացել ինչի համար եմ ասում այ հիմա նայեք դուք սկսել եք ինչ որ բան սարքել ենթադրենք նույն այդ փոչ անվանների հետ կապված դու պետք է ցույց տաք մարդուն պրոբլեմը լուրջ պրոբլեմը թե նա ինչ ու ամենակարևորը այստեղ տեսեք ինչու՞մն է խնդիրը հանրային մտածողություն հասկացողություն գոյություն չունի երեխեք ջան կա մասնավոր դիտակցություն Այսինքն, սեփական կաշի։ Այսինքն, յուրաքանչյուր մարդ ձեր ռոլիկը նայելուց հետո ինքը իր մաշկի վրա պետք է ազգա թե կոնկրետ իրան կամ իր ընտանիքին ոչ ավել։ Ինչ վնաս դա կարող է հասցնել։ Դուք ուրեմն ռոլիկներս պատրաստելուց սա անպայման ընդունեք որպես աքսիոմա եւ համար 1 ուրեմն principle հոլովակը սարքելուց։ Երբեք համամարտկային գլոբալ բաների մի բերեք վերջում հոլովակը միշտ բերեք անձին անձնավորեք ինչքան հնարավոր է մի հատ էլեմենտար օրինակ վերեմ միասին փորձենք դա քննարկել դուք ապրում եք ինչ-որ մի թաղամասում որտեղ կան թափառող շներ գիտե թափառող շներ են դուք ռոլիկ եք անում թափառող շների մասին ձեր վերջին մեսիջը ի՞նչ է լինելու Հա, ասեմ նա մի քիչ բան անեմ, այդ թափառող շունը կծելա ձեր հարևանի երեխուն։ Ձեր մեսիջը։ Ու ներկայացրեցիք թափառող շներ, ինքը իրանք վազվեցին շատ վատ է կամ չգիտեմ ինչա, որնա ձեր մեսիջը։ Ու որնա ձեր գործողությունը։ Մարդ, որը ապրում է մի շենքում, որի բակում ցենց երևույթ կա։ Առողջություն։ Համեցեք։ Թող կազմակերպություններ ստեղծվեն։ Ահա, ստեղծված են իրանք։ Չէ, Հայաստանի Հանրապետությունում մի հատ կազմակերպություն կա, ես գիտեմ, որ ինքն է միայն զբաղվում է թափառող շների հարցով։ Թող ավելի շատ պատասխանատու անձիկ ստեղծվի։ Նո, նո, նո։ Հոլովակի մեսեջը, վերջում ինչ եք գրելու։ Ինձ մի ասեք ու մեկ, դուք եք ռոլիկը սարքում, ես էլ հեռուստադիտողն եմ։ Դուք պատրաստել եք, վերջում ինչ եք ասելու, ամեցեք։ Այսինքն ի՞նչ անի կազմակերպությունը։ Ի՞նչ անի կազմակերպությունը։ Եթե տեսել եք թափառող շներ, դիմեք ես ի՞նչ կազմակերպությանը եւ այլն։ Իսկ ի՞նչ եք կարծում, որն է ձեր գործողությունը։ Այսինքն դուք եկաք տուն, ձեզ առաջի արկի մարուս տատիկը, որ ամեն ինչ գիտե, չենքի հետ կապված, ես միանգամից հələ չթողած տուն բարսանալու, ասում եմ, գիտես, ինչ կա այսօր, ենթադրենք մարոյի երեխուն գծեց։ Որն է ձեր գործողությունը։ Զանգում եք, ասում եք, որ այստեղ թափառող շուն կա։ Հա, իմիջալս ասեմ ձեզ, որ այդ ընթացքում է դուք սենց բանով ինչ որ բաներ երշիկ բան առած գալիս եք դուն, այդ նույն շունը, որը կծել է, ձեր հետևից է սիրում գալիս է։ Դուք լսում եք, այդ շունն էլ է լսում այդ մեր մարուս տատիկին, ասես նայմա, նայմա տոպրակին, նայմա ձեզ, նայմա նրան, ուզում է հասկանա թե ձեր որոշումը որն է լինել։ Համեցեք։ Լավ է։ Իսկ ասենք, եթե մենք փոխում ենք այսպիսի բան, շունը կծելա ձեր երեխայի, ձեր գործողությունը եւ ձեր մեսեջը։ Համեցեք։ Ինչի՞ աբսուրդ, եկեք մեր բակը ուղիղ 30-ը ցույց տամ ձեզ։ Եկեք շներից հեռու չգնանք, ինձ կոնկրետ խնդիր եմ դրել։
Առանց ագրեսիայի ենթափառող շնորհները նույն երեկոյան իրանք ահավոր մարդկանց անհանգստացնում են, իրանք հաչում են։ Ես աշխատում եմ շքնաժամային կառավարման կենտրոնում եւ մենք բազում զանգեր ենք ստանում, վայ գիտեք, այս շնորհները անհանգստացնում են մեզ, մեր երեխաների համար ապտանգավոր ցերը կխաղում են գիշերն են չեն թողում հանգստանան։ Ձեր գործողությունները, լավ, ինչի համար ես ասեցի, եկեք խոսակցության սկզբին վերադառնանք։ Խնդիր, երբ որ դա քո անձինա վերաբերում, քարը վերցնում ես միանգամից խփում ես շան գլխին, երբ որ դա քո երեխայինա վերաբերում, եթե հարևանի երեխայինա բանանում, դուք լավագույն դեպքում կարող ես զանգել ինչ-որ մի կազմակերպություն, որ կան այդ շանը տանը։ Լավագույն դեպքում է դա։ Տարբերությունը զգում եք ինչի եմ ես սա ասում։ Ձեր բոլոր հոլովակները պատրաստելուց միշտ բերեք մծրեք ընտանիք, որ յուրաքանչյուրը զգա, որ դա իսկապես ոչ համբարներին անդրադառնում։ Որտեղ է պրոբլեմը։ Պրոբլեմը դա ամեն ինչը, նո հասկացանք, բնական, բայց շատերս չենք հասկանում, որ պոչամբարների մեջ կան ռադիոակտիվ նյութեր, որոնք, քանի որ չեն կարողանում լրիվ մաքրել ձեր ասածի պես, իրանք դուրս են բերվում, այսինքն եթե նա ներքում է, ինքը չի վնասում մարդուն, բնական ֆոն ապահում ինքը, ռադիոակտիվ ֆոն, բայց երբ որ պոչամբարները հանում ես ու լցնում ես մարդու քթի տակ, նույն այդ գյուղերը կողքի, այնտեղ ռադիոակտիվ ֆոնը միանգամից բարձրանում է։ Իսկ ինչ է ռադիոակտիվ ֆոն, դա է նա, երբ որ սկսում է ազդել մարդու վրա, օրգանների, կանանց վրա հատկապես եւ այլն եւ այլն։ Ինչևէ, հաջորդ թեմա, հասկացեք, բնապահպանականից մոտավորապես ուրիշ ինչ խնդրեմ բարձրացրեց։ Մենակ մի նախադասեմ, ասեք ուրիշ ինչ է, բնապահպանություն, ասենք ոչ ամբարներ, հասկացա, ասես Սևանի խնդիրը հասկացա։ Գմոները։ Ահա, գմոները խնդիրը բարձրացրեց։ Ասված որ Հայաստանում շատ ակտուալ է առավել եւս։ Բարի, ուրիշ ֆաստֆուդի հետ կապված էլի խոսեցինք։ Ու ֆաստֆուդի երևի գմոյի հետ առնչությունն է, էլի մոտավորապես, թե՞ չէ, ուրիշ ասպեկտով եք մտածել ֆաստֆուդի։ Այսինքն առողջության տեսակետից, այսինքն որ հիմա մեր օրերում շատ է գեր չաղությունը, դրա մասն էինք խոսում։ Երեխի ջան, դա էլ է, այդ նո հանրային առողջության խնդիրն է, դա ավելի շատ։ Բարի։ Անտարների կանաչ ծածկույթների խնդրի մասին է խոսվեց։ Բարի։ Անհամալերի մասին է խոսվեց։ Ահա։ Շատ լավ։ Так, բնապահպանականից անցանք մյուսը։ Մի քիչ արագ, որ ես արդեն հասկանամ իմ խոսակցությունը ոնց եմ կարողանում երեխի ջան։ Հաջորդ թեման ի՞նչն էր։ Արային առողջության մի մասը դուք ասեցիք, ուրիշ ի՞նչ պրոբլեմ։ Կարմեր ախտի մասին խոսեցինք, որ ծաղիկի մասին, որ հակաբիոտիկները երբ որ հայտնաբերվեցին, արդեն որ վերացավ այդ հիվանդությունը, սակայն դրանք դեռ պահվում են որպես զենք, բիոզենք։ Բիոլոգիական զենք որպես։ Okay. Լավ, սա իհարկե ես մի քիչ դժվար կհասկանամ, այդ ինձնից է, ուրեմն ձեզնից չի։ Ուրիշ ի՞նչ, հանրային առողջության հետ կապված ի՞նչ խնդրեմ բարձրացվեց։ Համեցեք։ Ասվեց, ուրիշ։ Պրոբլեմն եմ ուզում հասկանալ։ Այսինքն ինքը պետք է ինչ-որ խնդիր լինի, վիրուս պտերը, որի դեմ դա ցանը շահավետ։ Այդ հիմնական կորպորացիաներն են ապրում։ Բժշկությունը ոչ թե ուզում է մարդկության, այլ դառնում է բիզնես, որը շատ լավ։ Այսինքն դառնում է, ես մոտավորապես անալոգան եմ, տեսեք ճիշտ անալոգա թե չէ։ Սպիդի բուժումը չեն գտնում ZT պատճառով, որտեղ ինքը մեծ բիզնես է։ Հետաձգում են ավելի շուտ։ Ներքին առողջ շարժիչը ոչ մա զարգացած գործողության մեջ, որտեղ բենզին կա։ Որտեղ բենզին կա, որտեղ ֆոկուսն է ձեռատարի, բայց 20 տարում IT ոլորտում են զարգացած, ոնց որ էդի Հա, այսինքն մենք այսօր հանգիստ կարող ենք ունենալ մաքուր ոչ ներքին առման շարժիչներ, բոլոր մեքենաներ բանած, բայց քանի որ դա խոշոր բիզնես է, ուստի անիմաս բան են անում, այդտեղ արգելակում են բանը, համեցեք։ Այսինքն նորացին երեխաները մահացության խնդիրն է, շատ լավ, մայրերի եւ բաների երեխաներն են սա։
Հա, ծնդաբեր, օքեյ, բարի։ Նաև նշվեց Հայաստանում ամենաշատ մահացություն ունեցող հիվանդությունների սանդղակը, առաջինը սիրտանոթային հիվանդություններ, շաքարային դիաբետի որոշ։ Պատճառները ասվեց։ Հա, ասվելա դա։ Ինչի համար եմ ես այսպես մանրամասը բանան, որտեվ դուք երբ որ անդրադարձ եք անելու, դուք պետք է նաև պատճառները վերացնեք։ Եթե մի բան ուզում ես լուծել, պետք է պատճառները համեցեք։ Հա, ներողություն, մենք հլը հանրային առողջությունը փակենք, ուրիշ բաները, այս հիմնական թեմաները սրանք են։ Հաջորդ գլոբալ թեման ո՞րն էր։ Կրթության խնդիրը, կրթության խնդիրը։ Խոսել եք ներառական կրթության մասին, բոլորը գիտեն ինչ բան է ներառական կրթություն։ Օքեյ, ես ամենատե հոլովակ ցույց կտամ դուք։ Так, ցույց կտամ թե չէ, հա, ցույց կտամ։ Ուրիշ կրթության, կրթական համակարգի հետ կապված։ Կրթականը ընդհանրապես ներառական է քննարկել։ Так, ընտրությունների հետ կապված ինչ եք, ինչին եք անդրադարձել։ Ընտրակաշարք 1, մասնակցության пассивություն։ Մասնակցության որակը ո՞րն է, ջան։ Հա, այսինքն գիտակցաբար ես գնում, թե պրոստը նստում մարշրուտին նստեցնում տանը։ Հա, կարելի, բայց առաջ անգամ եմ լսում, դրա համար զարմացել։ Ուրիշ ընտրությունների հետ կապված։ Որտե՞վ շատ։ Որտեղ։ Անձնավորված կուսակցություն, ոչ թե դիգերների բացը, որ կուսակցությունը ավելի շատ անձնավորված է։ Սոցիալական խնդիրն եմ ուզում տեսնել, երեխեք ջան։ Հա, հա, բացասման բանի մետը բանով են գնում, հա, շատ բարի։ Հասկացա, հա, արդեն պարզ է։ Ուրիշ ընտրություններն էլ փակեցինք, էլ ինչ թեմա արձացվել, երեք։ Վերջ։ Լավ։ Որնան շատ հետաքրքիր է։ Պաճառները դեռ մենք հնարեցինք, քիչ տեղեկացված լինելը, ինֆորմացիան, օրինակ դրոսին որ չեն սովորացնում դիրք համբուրը։ Հնական դա ինֆորմացիայի պատրաստ։ Լավ։ Շատ բարի։ Ինչի մասն ենք խոսելու։ Ես այսօր ինչի մասն եմ խոսելու ձեզ հետ։ Մենք ասում ենք մեր ամենակարևոր թեմային։ Այսինքն, մենք հասկացանք գլոբալացած գովազդը ինչա իրենց ներկայացնում, հիմա մենք կոնկրետ անալու ենք, թե ինչ միջոցներով դուք պետք է, ինչ միջոցների հետ եք աշխատելու, ինչպես եք աշխատելու, որոնք են այդ միջոցները, ինչ հնարավորություններ ու գործիքներ կա ձեր ձեռքին։ Խոսելու ենք։ Դա, գնացինք առաջ, եկեք ես։ Այդ փակեստ իգնում ջան։ Ոչ չի անում ինքը։ Դե դժվար է, ճանդը աշխատում։ Հա, օքեյ, բարի։ Չէի դա։ Մենք խոսելու ենք այս 4 գլուխներում բերված թեմաների շուրջ։ Որոնք են։ Սոցիալական գովազդի տիպերը։ Վիզուալ-սոցիալական գովազդ, աուդիո-սոցիալական գովազդ, քարոզարշավ-սոցիալական գովազդ։ Հիմա դրանք ու հետո երկրորդ խնդիրը, ինչ ձևերով են դրանք հանդես գալիս՝ խաղարկային, բավերագիր, անիմացիոն։ Так, տեսակները որոնք են՝ տեղեկատվական, ուսուցողական եւ էմոցիոնալ, եւ չորրորդում մենք անդրադառնալու ենք ուղերձներին եւ խորհրդանշերին։ Ինչ խորհրդանշեր կարելի օգտագործել, ինչը չի կարելի օգտագործել, ինչ ձևով պետքա ձևակերպի ձեր վերջնական ուղերձը եւ ինչ տիպի ուղերձներ են լինում։ Գնացինք առաջ։ Ուրեմն այստեղ վիզուալ սոցիալական գովազդ։ Իրականում ես դրել էի, թե ինչ պետք է գնա, բայց քանի որ այնտեղ լինկերի խնդիր կա, հիմա այստեղ ես շուրջ կտամ բանի վրա, DVD-ի վրա։ Կանցնենք DVD-ին ու DVD-ի վրա կնայենք։ Ինչ է նշանակում վիզուալ սոցիալական գովազդ։ Այսինքն սոցիալական գովազդ, որի հիմնական կրիչը դա վիզուալն է, այսինքն դեզ ինֆորմացիա տալիս վիզուալի միջոցը։ Մի հատ շատ кайֆ, բայց շատ այնպես բանարած թեորիա ես ունեմ։ Այսինքն մարդու զգայարանները ինչպես են վերևից ներքև դասավորված ու ինչու են դες դասավորված։ Մարդու ամենաբան զգայարանը դա վերևն է, ուղեղը, այսինքն ինքն ամբողջ ինֆորմացիան մշակում, ինքն է անցնում։ Մի քիչ իշտում ենք ներքև աչքերը։ Աչքերով մարդը ընկալում է մոտավորապես 60-ից 70% ամբողջ ինֆորմացիայի, տեսողական
վիզուալ ընկալումն է։ Մի քիչ ավել ներքև ականջներն է։ Աուդիոն է, երբ որ դու 20% ես ընկալ, մի քիչ ավել ներքև քիթն է, որտեղ դու հոտառությունդ է աշխատում։ Մի քիչ ավել ներքև գալիս է վերանը, որտեղ դու համի զգացում ես գրել։ Մի քիչ ավելի ներքև շոշափելիքն է։ Այսինքն ըստ իրանց ընկալել բանի աստիճանի, մարդու ինֆորմացիայի ընկալման աստիճանի, վերևից ներքև այսպես է դասավորված, գուցե դա սխալ է, բայց ամեն դեպքում ես այսպիսի մի հատ բան եմ նկատել ու դա կարող է եւ ճիշտ լինել։ Որոնք են այդ վիզուալ բաները, գովազդի տեսակները։ Դրանք կարող են լինել, եկեք միասին հասկանանք, դա կարող է լինել սոցիալական հոլովակի տեսքով, վիդեո հոլովակի տեսքով, ճիշտ է։ Հաջորդ ինչը կարող է լինել։ Պոստերների տեսքով։ Շատ ճիշտ է։ Հիմա գրողը տամ ինձ, բարդացի ինձ կյանքս։ Սրա սորսը ուր է։ Տիգրան ջան, որ ես քեզ քնդրեմ, ասես սրա սորսը փոխի բանի վրա։ Դեմ դա փոսը փոս իրական դրա վրա բանը ստեղ։ Եթե ոյն կան ճան, չի փողը մի վրա։ Չէ, ես դրա համար դու բա։ Դա ես թվում եմ բուլտինն է։ Հա, բա։ Սկսեցի քահի բանը վրա, դա որ սորսը փոխի։ Ամ դստերը ծառայություն չափան, այլ էլ։ Այս կոմպյուտերից մենք իջնում ենք ներքև, իշխելը ո՞ն է սա։ Բիզի, ու ընդ հայ է։ Կասանցիոթի կոմպյուտերը չի լինում։ Ո՞նց է սա փոխվում։ Ո՞նց է դուսալ դառնում սա, ի՞նչ է։ Հա ո՞նց է դուսալ։ Դա հաջորդը ասացինք դա պոստերներն է։ Եթե սենց անենք, էլ դա ինչեր ենք դնում կանենք։ Էսա հոլովակ, ես հետո միանգամից այդ հոլովակները ցույց կտամ։ Էսի ես հերթով գնանք, ես չիլնում ինք, ատեր ժամանակը խնդրում, հա։ Լավ, անդրադառնանք լուսանկարի, պոստերը մի քիչ ավելի ուշ կգա։ Ինչպես դուք կարող եք լուսանկարի միջոցով արտահայտել ձեր խնդիրը։ Տեսեք հիմա նայում ենք այս լուսանկարը, որտեղ գրված է, կուրությունը վերաբերում է ոչ միայն կույրերին։ Այսինքն տեսեք, երեխաները նստած մեքենայի հետևում և մարդ, որը նստած է անտարբեր և կույր չի, հլ հայտնի չի ինքը կույրը, թե կույր չի, որտեղ ինքը պարզապես շատ հետաքրքիր խաղ է արել ինքը, որը նաև սա կուրություն է, որտեղ մեքենան կարող է հետ գալ և երեխաներին վնասել։ Առավել ևս, եթե նույնիսկ հետ էլ չգա, տեսեք ծուխը և այլն և այլն և այլն։ Այսինքն հաջան անտարբերություն, այսինքն հանրային կուրություն է սա կոչվում, երբ որ դու չես ուզում նկատել, չես ուզում նկատել այն պրոբլեմը և ինչ որտեղ նույնիսկ ուրախանում ես, որ ինչ-որ մեկը կարող է դրանից վնասվել, հատկապես հայերի շատ հատուկ այն հատկանիշը, ցավոք սրտի։ Նայում ես, թե ենթադրենք դու քո, եթե դու քո ոտը կպավ քարին, դու երբեք քարը կողքի չես տանի, որպեսզի քո հաջորդ եկողը բան չանի, այլ ընդհակառակը, միտեղ կթաքնվես, կնայես, որ ինչ-որ մեկն էլ ոտը կպտի, որ դու ներքին հրճվանք ապրես, որ մենակ ես եմ ապուշ։ Ենուր եզոպոսին հիշեցինք, բայց այնտեղ նույն այդ պատմությունն է, էլի որ ասում է մարդ չկար բաղնիկում, գալիս տեսնում է ամբողջ բաղնիկը լիքն է, ասում է որտեղ եթե մարդ լինի, այդ քարի կողքի դնա, ամեն մեկը չէր գա ոտը կպնելու։ Ինչև է, պարզ մար դա ոչ միայն մեզատիկ, դեռևս հին Հունաստանից կամ Ռոմից եկած բան է։ Լուսանկարները ամենաազդեցիկներն են, ինչու՞, կարող եք ասել։ Լուսանկարային սոցիալական գովազդը ամենաազդեցիկներից է, ինչու՞։ Ավելի հիմնավոր պատճառ եմ ուզում լսել։ Երեք, որովհետև բան չկա գրված, ու տեղ ատալիս, որ դու մտածես ու հասկանաս ավելի շատ։ Կարող է գրված լինել։ Ժամանակ ավելի երկար ժամանակի պահանջում, ինչքան վիդեո հասկանալու համար, էլի։ Ավելի հիմնավոր պատճառ։ Չէ։
Որտեղ ավելի ազդեցիկ է։ Ամփոփ տեղը ուզում է ասի ինչի մասին է։ Կոնկրետ, հստակ, կոնկրետ կարող։ Համ խնդիրն է տալիս, համ լուծումը։ Տանջեցի ձեզ։ Ուրեմն լուսանկարը մի մեծ առավելությունն է, ինքը դոկումենտալ է։ Այսինքն կադրը դուք որ տեսնեք, իրական կադրը։ Այսինքն դուք իրան եթե նույնիսկ պաստանովկա ես անում, դա ձեզ, չէ, դա ձերն է, այսինքն դուք իրան ռեալ տեսնում եք, դա ոչ թե դիզայներ կամ չգիտեմ, հիմա պլակատով տեսնեք, տեսնեք տարբերությունը։ Երբ որ դու քեզ բերում ա իրան միջավայր ու դու իրան ամիջականորեն տեսնում ես լուսանկարը, դու ինքը շատ մոտ ա քեզ, ոնց որ դու կանգնածել ես, դու նկարածել ես, բայց երբ որ դիզայն, բարի ձեզ, նստեք, բայց երբ որ դիզայները արդեն վրան աշխատում, արդեն կամաց մի քիչ ձեզնից հեռանում ա դա, ինքը դառնում ավելի ֆորմալ, մի մասը ընկալեցի, մի մասը չընկալեցի։ Իսկ այստեղ լուսանկարը, նույնը դիպքում, եթե դու կանգնեիք ու ես նույն կոմպոզիցիան լիներ, դու կտեսնեիք նույն բանը, ինչ որ տեսել ա լուսանկարիչը։ Այդ առումով լուսանկարը շատ շահեկան ա։ Բայց ցավոք սրտի լուսանկարը դեռևս այն տարածումը չունի, որովհետև շատ դժվար ա իմինը դոկումենտալ կադր գտնել։ Աշխարհում դու գիտես, գոյությունի WordPress Photo, այսպեսի մրցանակաբաշխություն ամեն տարի, որը դոկումենտալ ֆոտոների մրցանակաբաշխությունը ամբողջ աշխարհում, ու դրանց որակական կողմը եւ չափորոշիչները, որոնց ու իրական կտրում են, ֆանտաստիկա։ Այսինքն դու պետք է իմանաս, թե վարկյանի որ երրորդական, միլիոն երրորդական կադրի վրա սեղմես, որպեսզի դու ստանաս այդ որակը։ Այդ առումով ինքը բավականաչափ բարդ է։ Մենք ունենք մի հատ փայլուն օրինակ, սպիտակ երկրաշարժից հետո հայտնի Մադոննա ֆոտոն դուրս եկավ, որտեղ ապրես, մեկը գրկինա, մեկը կանգնածա բանը։ Այդ նույն կնոջը, այդ նույն պահին նկարելա 4 ֆոտոգրաֆ։ 4 ֆոտոգրաֆ կանգնած նկարել են, ու 4-ն էլ ունեն նույն կոմպոզիցիոն դիրքով, բայց միակ ֆոտոնն է, որ մինչև վերջ էմոցիա ունի։ Այսինքն այն պահին է սեղմել կոճակը, երբ որ այդ կնոջ մոտ իսկապես ներքին ապրում ա եղել եւ բան։ Մնացածներին ես 4-ն էլ տեսել եմ երեխեք, այնպես հետ ակիրա, իրար կողքի դզում ես, գում ես, որ բացարձակ էմոցիա չկա մեզ ների մեջ։ Երբեք չի լինում միակողմանի, այսինքն գիտեք ինչ, պրոֆեսիոնալ լուսանկարիչը զգում է այդ կնոջից եկած ինֆորմացիա։ Այդ նկարները միջամնակ ինտերնետում էին դրված, ես ընդեղ եմ տեսել երկրաշարժի որ տարելիցի հետ կապված դրված է։ 20-րդ տարելիցի մեղավ։ Երկրորդ անգամ փորձեցի նույն կոմպոզիցիան անել, նույն կնոջը գտան, նույն էլի բերեցին, պաստան երեխեն արդեն բավականաչափ մեծ էր, գրկ երեխա չէ, բայց արդեն լրի ուրիշ ֆոտո է։ Աշխարհում հայտնի շատ լուսանկարներ կան, որոնք դարձել են հետագայում սոցիալական, այսպես կոչված լուսանկար, սոց լուսանկար։ Հզոր բանը, այստեղ իհարկե շատ լավ կլինի, որ ձեզնից որևէ մեկը կարողանա այս ասպարեզում, այսինքն լուսանկարի միջոցով արտահայտել, թե հետո տակի ինչ կգրեք, կգրեք թե չեք գրի, եթե լուսանկարը այնքան խոսուն եղավ, որ դրա կարիքը չեղավ, շատ ավելի լավ, կոնկրետ այս դեպքում իրանք գրել էին, նու անգլերենով գրած, ես թարգմանեցի, կուրությունը ասենք ոչ միայն կույրեր ունեն, էլի։ Գնացինք առաջ։ Պաստառ։ Այ ձեր ասածն է։ Պաստառ, որով մարդը, այսինքն իր պրոբլեմը փորձել է ներկայացնել ֆիգուրալն, այսինքն բերել է ինչ որ մի հատ վիճակ։ Ինչ է արված։ Ծխախոտներից հավաքած է թոքերի պատկերը եւ մի մասը արդեն ծխած վաները, այսինքն դու արդեն իսկ ենթադրում ես, որ շատ կարճ ժամանակ հետո ամբողջ թոքերը լինելու է այսպիսի վիճակում։ Սա արդեն պլակատ է։ Սա արդեն քեզնից հեռանում է, որովհետև դու ռեալ թոքի պատկեր չես տեսնում, դու տեսնում ես դիզայների մտքի ֆանտազիան, այսինքն կրեատիվությունը, որ իսկապես դեռ շատ-շատ լավն է։ Այսինքն անկախ քեզից դու արդեն քո մեջ ես ապրաբոտ կանում, իսկ այնտեղ դու վիզուալ ինֆորմացիան, երբ որ դու ստանում ես, հենց այդտեղ էլ մնում ա։ Դու իրան չես տանում ստեղ ապրաբոտ կանելու, որտե՞ղ տեսեք ինչ է, ասեք դու նայում ես, սկսում ես տանել հետ, ենթագիտակցական դաշտում անցած անգամ խոսեցինք, սիգարետ, բան, այս ամեն ինչը կառուցում ես, նոր քո մոտ ընկալվում է վերջնական այդ ամբողջ product-ի բանը, նպատակը, թե ինչի համար է կառուցված։ Հաջորդը, կոմիքսները։ Ցավոք սրտի Հայաստանում շատ քիչ տարածված, բայց ամբողջ աշխարհում լավագույն, ուրեմն միջոցներից մեկը, հատկապես երիտասարդության երեխաների շրջանում։ Ինչ է կոմիքսը։ Դրանք հայերեն բառը կար թարգմանել էին, դրվագան նկար ա, թե ինչ որ sense մի բան, հիմա չեմ հիշում, ներողություն խնդրում դրա համար։ Իրականում կոմիքսների միջոցով շատ լուրջ սոցիալական գովազդա ինքը արվում, ու վիզուալ գովազդա սա, որտեղ դու տեսնում ես, կարդում ես, փոքրիկ պատմություններ են,
նկարաշարը, պատկերաշարը, որի վրա կան նաև, գիտեք, բալոնչիկները դուս գալիս, որի վրա գրված է լինում ինչ-որ տեքստը։ Հայաստանում ինձ հաջողվեց մի նմանատիպ սոցիալական հոլովակ անել։ Հոլովակը մի քիչ ավելի ուշ մենք տեսնենք, ես դրա կոմիքս վերսիան էլ արեցի։ Դա վերաբերում է երեխաների տրաֆիկինգին։ Երեխաների Հայաստանում երեխաների առևտրին, որը ցավոք սրտի արդեն Հայաստանում կա, ցավոք սրտի, անցած տարի 2011 թվականի տվյալներով ունենք 4 դեպք արդեն։ Նու նախկինում եղել է թե չէ, չգիտեմ, բայց արդեն 4 դեպք բացահայտվել է։ Նաև կոմիքս արեցինք ու սկսեցինք դպրոցներում տարածել երեխաներին եւ այլն եւ այլն։ Սա կոմիքսն է։ Անցանք հաջորդը վիզուալ։ Սա կոչվում է ուրեմն ծաղրանկար։ Այսինքն հումորի միջոցը, ըլ տեսեք ինչա։ Facebook-ը։ Facebook-յան բաներն է արված։ Հա՞։ Ինչպես չլսեցի։ Նու հա, էլի էսա խնդիրը ինչու՞ն է։ Որ Facebook-ը դարձել է բան, էլի իրար հանդեպ ապնետելու ձև, էլի Facebook-ի բանը վերցրել է ու շատ լավն է ինքը։ Միջոց բավականաչափ։ Ոչ շատ շնորհակալություն։ Ալպրես, շատ լավ։ Սրա միջոցով, տեսեք ինչքան լավն է, ինքը ծաղրանկարի միջոցով արված, բայց ինչքան տպավորիչ ու ինչքան հետաքրքիր է արված։ Այսինքն միանգամից մարդու վրա ազդում է։ Բոլորս էլ գիտեք, չաթից սկսած, վերջացրած իրար ցեղը գցելու համար հետներս մեր է, չէ՞ էլի։ Սենց առանձին սպասում ենք, թե ու պիտի ինչ-որ հիմարություն գրի, որ դուջի մեր խելքը ցույց տանք, էլի, թե տեսես քո քեզ խելոք եմ, էլի, տեսես ինչ գրեցի, տես դու ինչ գրեցիր։ Ու դա կամաց-կամաց մեր ինտելեկտի իջնում է, ասում ենք միջև հայանքի մակարդակի։ Սկսում ենք բարձր բաներ սկսվի, չէ՞, բարձր գաղափարներով սկսում ենք, բայց որ սկիզբն ու վերջն ես կարդում, սկիզբն ու վերջը արդեն զգում ես, թե ինչքան ես դու նվաստացել, ինչքան ես նվաստացրել, ինչքան են քեզ նվաստացրել։ Սա լավագույն օրինակներից մեկն է։ Ինչպես։ Ինչպես նաև, ժողովուրդ ջան, ինչ հնարավոր տարբերակներ ունենք։ Դրանք կարող են լինել կրծքանշանների միջոցով։ Դուք շատ եք ասել, սկսած սպիդից, վերջացած բոլոր ցանկացած խնդրումը, դաժե մի հատ այդպիսի բան էլ ինքը պայուսակի վրա է կրծրած։ Ինչո՞ւ ճիշտ է, եթե երկիր չես։ Այսինքն շատ լավն է, դրա համար ես այսպես իրա ֆիքսել եմ, ինձ դուք մնացել է։ Տեսեք։ Ու այսպես է մի բան։ Փոխանցիկ, հնարի փոխանցիկ։ Նայ։ Կրծքանշանները բավականաչափ ազդեցիկ են, որովհետև կրծքանշանը դա այն էլեմենտն է, որը ցավոք սրտի Հայաստանում էլի բավարար ուրեմն կիրառություն չի գտնում։ Իրականում դուք որ գնում եք արտասահման ու ինչ-որ մի տեղ եք մտնում, տեսնում եք մարդիկ հետակ սկսած պատվով կրելուց, ինչ-որ եթե ինչ-որ գաղափարի կրողա, վերջացրած նրանով, որ ամբողջ կաբանը, պիջակը կարողա ծածկված լինի ամենատարբեր ուրեմն կրծքանշանները, որոնցից ամեն մեկ ինչ-որ բանը արտահայտում, ինչ-որ մի հատ բան։ Այսինքն, երբ որ դու տեսնում ես մարդու վրա այսպեսի բան ու կարդում ես նրա խնդիրը, անկախ քեզից այդ խնդիրը դառնում է քոնը, անկախ դրանից դու միանգամից հարգանքով ես լսում դիմացինիդ հանդեպ, որտեվ ասում ես, եթե ես մարդը կպցրել ես ոնց հպարտ կրումա, այդ նշանակում որ ինքը նաև կրողնա, դրա այդ գաղափարի կրողնա։ Ну, это ամեն ինչը, հա։ Просто օրինակ ոնց։ Չէ, մենք խոսում ենք տարբեր բաների մասին։ Հիմա ասեք, ինչու ենք մենք խոսում տարբեր բաների մասին։ Ես կրծքանշան ընդհանրապես չեմ ասում։ Ես ասում եմ սոցիալական որևէ խնդիր բարձրացնող բան։ Հանրապետական դա ընդհանրապես խորհրդանշան բանի նշանն է, ինքը կուսակցության նշանը, ոնց այ կոչում, կա խորհրդանշան եւ տարբերանշան։ Ինքը տարբերանշան ընդհանրապես։ Այդ դրա մասին չենք խոսում։ Խոսքը վերաբերում է որևէ սոցիալական խնդրեմ բարձրացնող կրծքանշանն է վերաբերում։ Հաջորդը՝ մասսայական օգտագործման առարկաներ։ Ինչ են, որոնք են սրանք։ Սրանք բաժակներն են, ապսեններ, անձեռոցիկներ, բանդանաներ, դու չի գիտեմ, ինչ հնարավոր, որոնք վիզուալ ինֆորմացիա են տարածում դրանք են։ Երեխիք ջան, ինչի՞ եմ ես այս բոլոր միջոցները ձեզ ներկայացնում, որ ձեր իդեաները վաղջեմ ասել, որ դուք ներկայացնելու եք։ Դուք ազատ լինեք ձեր արտահայտչական միջոցներին։ Լրիվ ազատ, սկսած տապիչկեքից, վերջացրած ինչ որ ֆանտազիաները ձեզ կհերիքի, որտեղ դրանք բոլոր միջոցներն են, որոնցով մարդը կարողանում է իր գաղափարը հասցնել դիմացինին։
Դա կարող ալնել մազի ռեզինից սկսած, ականջողերը վերջացած, ինձ վերևից ներքև, ակնոցների վրա կարող ես գրել, սիլիկոնը թևնոցները, դրանք տարածված բան են, աշխատեք կրեատիվ նորություններ, այն ինչ որ դուք ունեք արդեն, աշխատեք դրանից դուրս, դրան զարգացնել, դրանք իրար միացնել, բանդանայի վրայցը մի հատ ռեզին գցեք, ոնց որ ասենք արաբներն են, չէ, իրենց են շորը գցում են, վրայցը են շատ գեղեցիկ են բանն է գալիս, այդ ճոպանը, որ հագցնում է վրայցը, դուխի վրայ չթռնի, օրինակի համար եմ ասում, ինչպես ռեզինի վրա կարող է լինել, ասում ազատություն տվեք, որովհետև լավագույն կրեատիվներ, երբ որ դուք ձեզ չեք խեղտում, հետո ես մի քիչ այսօրվա վերջում ես ձեզ հետ կխոսեմ մի շատ լուրջ բանի մասին, դա կոչվում է իներցիա միշլենիա, մտածողության իներցիա, ես որ դասավանդում եմ ուսանողներին, ես զգում եմ, որ ասենքան մի գաղափար եկավ, ձեզ սկսում է շոյել ներսից, ձեզ սկսում է դուր գալ, դու սկսում ես իրան փայփայել բան, ու չես կարողանում իրանից ազատվել, այ ձեզ ես խորհուրդ եմ տալիս, կտրել իրան, օքե ձեզ դուր եկավ, գրեցիք թղթի վրա, դրեցիք մի կողմ, անցեք լրիվ ուրիշ մի հատ գաղափարի, փորձեք սահանել, որ իներցիան ձեզ կսպանի, որովհետև ձեզ դուր եկած բանը հլը հայտնի չէ, թե ինքիրական լավն է թե լավը չէ, ինքը ճիշտ է թե սխալ է, ու դուք ձեր ամբողջ ժամանակը ծախսում եք մի նյութի վրա, որը կարող է վաղը հենց նույն պահին պիտանի չլինել, ուստի մտածողության իներցիան սպանում է կրեատիվին, միշտ հիշեք էդ, ստիպեք ձեզ կտրվել այդ իդեայից ու անցնել լրիվ ուրիշ բանի, համեց հարցուն էիք, ահա, գրաֆիտի գրել եմ ինձ, ստրիթ արտ Հայաստանում ընդհանրապես չկա, իսկ օրինակ Ուկրաինա, Ռուսաստանում շատ կա ու շատ լավ բան, ես այդ մասին այդ դրան դայլ եմ գրել որպես վիզուալ արվեստ, այսինքն դա ինքը լինում է քարոզ արշավների ֆորմատի մեջ ամտնում, ստրիթ արտը դա փողոցային արվեստն է, փողոցի արվեստն է, երբ որ օգտագործում ես փողոցում եղած ուրեմն ինֆրաստրուկտուրան քո գաղափարը մտցնելու համար, անցած տարվա Կաննի փառատոնի լավագույն ստրիթ արտը եղել է, գիտեք ինչ, բանը մուրացկան երեխաները, մուրացկան երեխաները, պիտի այդ երեխաները ռեալ չեն եղել, երեխաներին այն դիրքերով որ իրանք նստած են սովորաբար փողոցում ֆոտո են արել, կարտոնից կտրել են ու նստացրել են նույն այդ տեղերում, այսինքն մի ամբողջ փողոց որ սենց նայում ես ուղղակի սարսափում ես, երեխաների ֆոտոները կտրած այս բաներով են, որ մեկ-մեկ փողոցում կտրում են այս գարեջերով, չգիտեմ ինչերով, այդ նույնը պատկերացրեք ասենք փողուզող երեխաներով, ու իրանք նստած են պատուհանի գոքին, փողոցին, նույն ձևի նստացրած, որ սենց կողքով սենց պերսպեկտիվայի մեջ նայում ես, հենց տպավորությունը ամբողջ փողոցը մուրացկան երեխաներով լցված է, էլի, ու ֆանտաստիկ բաներ, ու ինքը տարավ լավագույն մրցանակը բանի, Կաննի փառատոնի, գրաֆիտի, Երևան նոր մտածու բանը, աշխարհում արդեն վաղուց հայտնի, տեսնում եք արդեն բոլոր մեր բաները, դալանները հայերեն ասած, ներկել են, ինչ-որ բաներ են ուզում ասել, բայց մեսիջներ չունեն, ցավոք սրտի ես նայել եմ բոլորը, որտեղ ինքը շատ շահագրգիր են ու համեցեք դիգրա, հա, այսինքն արվում է կարծինքա, ես չեմ ասում ցավոք սրտի ինչ առումով, շատ սիրուն է, որ ինքը արտ է, արտ արվեստ է, աչքերը շոյող եւ այլն, եւ սիրուն է, գեղեցիկ է, բայց նաեւ ես շատ կուզեի, որ դրանց մի մասը լիներ ինֆորմացիա կրող, լիներ սոցիալական, ինքը սոցիալական պրոբլեմ բարձրացներ, ինքը քեզ ամեն անգամ գնալ գալոց այդ դալանից դու հասկանայիր, որ ենթադրենք կամ մի հատ տատիկ, որը ենթադրենք քո օգնության կարիք ունի, կամ ասես մի բան, աշխարհում դա էլ է տարած, գրաֆիտի միջոցով սոցիալական պրոբլեմ, սպիդի հետ կապված, գիտեք ինչ ֆանտաստիկ խելագարվելու գրաֆիտիներ կան, եւ այլ, այսինքն կա նաեւ այս արվեստը, Հայաստան արդեն մտել է բարեբախտաբար, շատ ուրա դրա համար ուրախացել եմ, բայց նաեւ պետք է մտածել նաեւ դրան ուղղվածությունները, այսինքն խնդիր դնել երեխեքի առաջ, որտեւ իրանք թեմատիկան պիտի տաս ու ասես ինչ ես ուզում, իրանք քեզ համար կարող է շատ ֆանտաստիկ բան անել, համեցեք, ինչ է ներեգություն, ամեն ինչ, ինքը միջոց է, 3D փողոցը քո ասած են, որ կինո Մոսկվայի դեմն էլ արեցին ու բանան,
Եթե դու կարող ես այնպեսի մի հատ պրոբլեմ բարձրացնել Տրիդեի միջոցով, ինչի՞ չէ։ Դա կլինի առաջինը։ Հա, հիմա Տիգրանը ասա։ Հիմա մենք սկսել ենք մի ծրագիր, վերցրել ենք 4 կամար ու 4 կամարում 3D ձևաչափով սոցիալական թեմա արտադրող նկարներ կանում, պրոֆեսիոնալ նկարիչ ենք վերցրել։ Շատ լավ է, ես չգիտեի ցավոք։ 4 տարանում շուտով հեսա մի երկու շաբաթից անհրաժեշտ մի ամսից արդեն տեսնենք հնապահպանական առողջապահական կրթական թեմաներով սոցիալական ինքնավարություն տեսակներ։ Կամ կամարանցումներ։ Կենտրոնում 4 կամար։ Դալան թուրքական բառ է, գիտեք։ Հա, մեկը Աուշիտ պարսկական շուտով։ Մարխաս ջազի կողքը, մյուսը Պապլավոկի մոտ, նա մեծ կամարանցում կա, մյուսը Աբովյան փողոցի վրա, մյուսը չեմ հիշում ես բայց, 4 կամարանցում արդեն սոցիալական թեմայով եւ հենց 3D ձևաչափով։ Ու ես հենց այդ էի ուզում նշել, որ ես հենց այս սեմինարի գալուց առաջ այնտեղից եմ գալիս, ես օգնում եմ այդ աշխատանքներին ու ասեմ, որ եթե ինչ-որ կոնկրետ մեսիջ չկա գրած, ապա այդ նկարները 3D էֆեկտով իրանք արդեն մեսիջը իրանցից ներկայացնում։ Օրինակ այսօր Պուշկինի վրա մենք համարյա թե կվերջացնենք մի քանի օրից, ինքը քարեր են այսպես ու մի հատ երեխա Պուշկինի ներերեցել ճիշտ է, որ բաղագրամ նայեմ։ Բարի, ես հուսամ որ իսկապես առանց հիմա մոռանալով ձեր ասած մեսեջը ես իրան կնայեմ կհասկանամ բառացի այն ինչ որ դուք ասում եք։ Դա գրաֆիցի եւ այլն մեջ ինչ կարող եք ֆանտազի ռվեց անել, երեխեք ջան, հələ մի հատ եկեք շատ արագ մի հատ դա հասկանանք։ Ասպապերը ինչ է բանում ասֆալտը, շատ լավ իդեա է, պրոստը կարելի է բանի վրա անել, մայթերին անել։ Չէ, մայթերը որտեղ գույնային նկատում եմ դառնում, այն է, խոսքի մարդը, բայց ասֆալտը սև է, ու բացի եթե ինքը տրորվում է, այսինքն այդ գրված բառը տրորվում է, այսինքն դու ինքը չես կարող, ու բան մեքենաներն են ասում, այսինքն գրվում է ինչ-որ բան, ժամանակ ընթացքում ինքը մաշվում է, այսինքն ավելի շուտ մի քիչ ուրիշ բաներ արել, այսինքն որ ամեն գրած ժամանակ ընթացքում պետք է Հա, համաձայն եմ։ Ես գիտեք ինչի համար ասում, մեքենայով դա ռեալ չի, վերջնաշուտ դուք ձևը ունեք, բայց բովանդակությամբ չեք հասնում։ Այսինքն վարորդ երբեք չի հասնի կարդալ։ Դե վարորդի համար չէ, հիմնականում բանն է անցողը։ Անցողը անցորդը ո՞նց կարդալ։ Մեքենան եթե Ես ուրիշ բան եի պատկերացնում, ի շատ դուր եկա բանկից ասած վիդեոն։ Դու պատկերացրեք, հիմա ես այս մայթով քայլում եմ։ Ենթադրենք ասֆալտապատ մայթա կամ նույնիսկ ասֆալտապատի այդ մի կտորը դու ներկում ես, վրան գրում ես չարենցից ենթադրենք մի կտոր։ Բայց ես չկա սիրուն կլես, դու ես գնում ես ու պրոստը հիմա մտածում եմ ո՞նց անել որ թարս լինի։ Հենց այդ եմ ասում, այսինքն դու ստեղ մի հատ մեծ կրեատիվ ես դնում, թարս ես դնում բառեր, առաջինը կարդում ես։ Ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ ասում, թարս էլի։ Վերևին։ Էդելա, այդ տեխնիկայի խնդիրն է, թե դու ինչքանով լայն կանես։ Ես էլ ոնց ամբողջ աշխարհում սլակները ինչու են դեռ ձգված, որտեղ արագության տակ, երբ որ դու իրան նայես, ինքը գալիս է նորմալ չափի։ Այսինքն, եթե տարեն են այնպիսի արագության մարդը, դե գիտություն ասա դա։ Դու ཐամեն նայելով գնում ես ու հասնում ես դա կարդալ, ու գնում ես ընդհանրապես 1 կիլոմետր ու բանաստեղծում լինի կարդալ։ Երեխեք մտածեք, ո՞վ չի, ո՞տիջա չի, ասենք նույն Հուսային փողոցանում միշտ չի մարտաշատ, ասենք ժամ 6-ին մարտում հավաքարների համար ենթադրենք, այն ես դիներ որ ավլում եմ, կարդալու ո՞վ։ Իսկ ես գարաժը ես իմ անուշ ենթադրենք, ես դստանի եմ արևահան բառն եմ։ Իսկ ես չարաչակե աստիճան։ Լացակումած ասենք աշկերից հոսում է բան այդ բանը։ Աստիճանների է։ Ներերուցին լսենք իրան հետո ձեզ։ Yeah.
Շատ կայֆի ջա։ Շատ։ Շատ։ Էլ չեմ ասում դրա վրա աուդիո էլ կարելի է դնել։ Նայեմ մեր լավագույն ասենք ասմուկողների ձայները, ասենք բան լինի, հենց դեմը կանգնես, ասենք ինֆրաստրուկտուրալ բանով միանա։ Պատկասում եք երեխեք ինչ կարիք ստանան, ձերը կսարան։ Լավն է։ Դուրսեք QR կոդ են դնում։ Հա, QR կոդը հեռախոսով նկարեք։ Ես պրոստ ասում, նույն ասենք, քանի որ դիմաստեր Պուշկինի դպրոցն է, չես վերցնում բանը, Պապլավոկի այգին, որտեղ Տերյանի արձանն է դրված։ Ես շատ սիրուն երկեթ նույն դիզ բանի մեջ, այդ պահպանի դիզայնի մեջ, երեխին մոտենում է ինչ-որ մի բանի, այդ օրը ենթադրենք ինչ-որ բանաստեղծությունը, աշունը անձև, Տերևնեն անձև եւ այլն եւ այլն։ Ու կանգնում հենց մոտենում է, նաեւ աուդիո է գրում, հա, աուդիոն է նաեւ լսում։ Կայֆ է, հետաքրքիր է։ Հա, մենք լսենք իրան, հետո, հա։ Աստիճան։ Հետո չասեն էլի բանը, գենդերային անհավասար։ Հա, մենք։ Աստիճանների աս ներքևի մասերում, որ համը չմաքրվի։ Հա, այդ կա։ Նույն շատ աշխարհում շատ հայտնի բան է, հա, այդ կա։ Դիտնել չգիտեի։ Հա, նույն չէ, դուք բնականո՞ւ չեք իմանում, բայց ես շատ ուրախանում եմ, ես այն առաջի դասին դուք չկայիք։ Չէ։ Այս վիզուալ հիշողությունը իմը ֆանտաստիկա։ Ուրեմն առաջի դասին ես ասեցի, ես հիմա ձեզ չեմ ուզում աշխարհում լիքը լավ բան արված, այսօր ձեզ ցույց տալ, որ ձեր կրեատիվը աշխատի։ Ես չեմ ուզում մարել ձեզ, որովհետև դուք որ հիմա տեսնեիք այդ նույն աստիճանները, միանգամից դուք ասեք պլագիատ, ես չեմ ընդունում, ես չեմ կրկնելու, ես չեմ բանանելու։ Բայց չիմանալով ստանալ այն ինչ որ մարդիկ տարիների ընթացքում ստացել, այդ լավագույն մարդու ուղեղ աշխատացնելու լավագույն ձևերից մեկն է։ Բայց այդ ժամանակին ես միշտ հիշում եմ Ոստա Բենդերին, երբ որ ասում է, երբ որ ես առավոտյան արթնացավ, հիշեցի, որ դա Պուշկինի բանաստեղծությունը, ինքը շո բանաստեղծությունը, հիշում իրան թմա թե ինքնա հորինել, առավոտյան գիրքը բացված, ասում է Պուշկինի ժամանակին դա արդեն արել է։ Մեծ ալինում իհարկե հիասթափությունը, երբ որ դու այս գաղափարը, որ սկսում ես ուրախացած բանալը մի քիչ փնտրել ես կոմենկով, մեկը տեսնում ես, որ ենթադրենք 1246 թվականին Անգլիա, ենթադրենք այսինչ քաղաքում արդեն արված է, բավական չէ, բայց որ դու ես գտել այդ ուղեղը աշխատացես, դա արդեն մեծ բավականություն է։ Շատ սիրուն է, արտակարգ սիրուն է, երբ որ աստիճանները բարձանում ես, ճակատներին ինչ որ բաներ է գրած, ուսեն բարձանալով ինչ որ հասնում ես դրան։ Լսենք ու հետո քեզ։ Այո։ Մենք այդ հարցին կանդրադառնանք, երբ որ խոսենք ուղերձների մասին։ Այսինքն այդ առարկաները, այդ իրերը, որոնք այսօր կան գոյություն ունեն, իրանց օգտագործել ենպես, որպեսզի կարողանաս ճիշտ մեսեջ հասցնել։ Չախտոտել, մի արա, բան այդ ավելի ուշ խոսենք, ինչեր չի կարելի անել։ Ամբողջ աշխարհում չյով սկսվող ուղերձ չկա։ Հայաստանում ամեն չյով է։ Ժխտողական է ամեն ինչ։ Հասկանում եք ինչու՞ն է խնդրեմը, ես ավելի ուշ կասեմ դա։ Երբ որ մի հատ հարց տամ էլի բոլորիդ, ու այնքան կուրախանում, եթե բոլորիդ պատասխանեք միաբերան։ Աստված ամենամեծ բանը, որ տվեց մարդուն, որն էր էլի։ Ոչ, շատ ճիշտ է, ընտրելու հնարավորությունը։ Երբ որ դու մարդուն միանգամից ասում ես չէ տարավ սկսվող բան, մարդու մեջ միանգամից փակվում է ամեն ինչ, դու գոնե առնվազն երկու շանս տուր մարդուն, որպեսզի մարդը ընտրի։ Մենք տենց ենք, Աստված մեզ տենց է ստեղծել, որ մենք սիրում ենք ընտրել։ Մենք հպարտանում ենք դրանով, որ ես ընտրեցի։ Հասկանում ես, չես ասում, որ իմենը քեզ ասեցին գնա այսի սրան ձեր տուր, ձեր չտաս, անկախ ես ուզում ես ձեր տաս, չէ՞, մեջը տոկելնի, հիմա ոչինչ, ես տկած ունեմ, մեջը տոկելնի։ Բայց երբ որ ասում ես, դու կարող ես ձեր տալ, կամ լավ կլինի, եթե դու ձեր չտաս, քեզ մի անգամից ընտրելու հնարավորություն է տալիս, հասկանում ես, քեզ այդ փափուկա խոսում, ասում ես, գիտես ինչ կա, երկու ճանապարհ եկել ես Ռազվիլկին, Նալևը պայծեր, ես ինչ եք, ձախ կգնաս, աչ կգնաս, քեզ դուք ասում ա թե որ դեպքում քեզ ինչ ա սպասվում, դու կարող ես ունենալ 3, 4 ճյուղավորումներ, ինչքան շատ ես ունենում, շատն էլ արդեն վտանգավոր, մարդը ստեղ կանգնած էլ լրված մնում ա, չգիտի որ մեկ ընտրի, այսինքն սա էլ ա լուրջ գիտություն, արդյունքում մարդուն դուր գոնե 2 ընտրելու հնարավորություն ու ինքը երջանիկ կլինի, այդ դուք վաղ ուղերձները ավանանելուց, անպայման մարդուն հնարավորություն տվեք ընտրելու։ Ես հետո իմ գործերի վրա դրանք ավելի կոնկրետ ցույց կտամ։ Անցանք առաջ։ Ռադիո Հոլովակ։ Մի քիչ իջանք ներքև աչքերից։ Հայաստանում բավականաչափ լավ զարգացում ունեցող տենդենց
շատ լավ հոլովակներ միջազգային մի շարք փառատոններում տարած, ցավոք սա դես հիմա ցայնագրությունը չունեմ որ ձեզ ցույց տամ, բայց կարող եմ սցենարնի պատմել, նույնը լսել եք։ Հիմնական սոցիալական ռադիո հոլովակներ անում է ռադիո Վանը։ Վանը ֆանտաստիկ ռոյակի ու ֆանտաստիկ Վանը, որտեվ ինքը գտել է իր աուդիտորիան, դա ռադիո ավտոյի մեքենաների մեջ ռադիո լսողներն են կամ էլ մարդիկ, որոնք FM-ներ շատ են լսում, ունեն դա բանը, գործի տեղ կամ չգիտեմ ինչ։ Նո հիմնական ռուսերեն լեզով են դրանք, ասում եմ լավ, ես փորձեմ հայերեն բանանել։ Թվարկում անուններ՝ Ստալին, Հիտլեր, Նապոլեոն։ Իսկան են տիրանների անուններ ա տալիս։ Ու պաուզա։ Ասում եմ, եթե նրանց հայրերը ժամանակին պահպանակ օգտագործեին, ապա երկրագունդը շատ ավելի երջանիկ կլներ։ Ինքը իր բնույթով, նայ, իմաստը խնդիրը ինչու՞մն է։ Խնդիրը նրանում է, որ ինքը ծնվել է կոմերցիոնից, երբ որ կար կոնկրետ ինչ բան է պահպանակ էր գովազդվում, բայց իրանք շատ կարողացան շատ բան անել, փոխել իրան դարձել սոցիալական։ Այսինքն խնդիրն ինչու՞մն է։ Այսինքն մենք վերջում սпасնենք որ դասը ինչ-որ բան։ Հա, հա։ Շատ ճիշտ է, որտեղ դու լսել ես այդ հոլովակը, դու բրենդով ես լսել դրա համար։ Հա։ Հա։ Բարի։ Ինչև, ու այս շարքի վրա մի շարք ռադիոգովազդներ կան, որ բավականաչափ ազդեցիկ են, բավականաչափ ու լավն են։ Ռադիոգովազդներ, ես շատ կուզեի, որ ձեզնից որևէ մեկը տեքստային մտածողություն ունենար ու ռադիոգովազդ անել։ Շատ-շատ կուզեի, այ գոնե մեկը, էլի, որ իսկապես այս մասը օգտագործեիք, էլի, ու ուժեղ բան լիներ, որտեղ դա ինքը մի հիմնական տեքստի վրա է դրված դինի։ Ու ռադիոգովազդի մասին շատ բան չի ասել, չեմ կարողանա։ Так, հիմա անցանք երկրորդ գլխի։ Սոցիալական գովազդի պատրաստման ձևերը։ Ինչպեսին կարող են լինել։ Խաղարկային։ Ինչ անշակում խաղարկային, ժողովուրդը։ Բոլորը գիտեն։ Սովետական հունցնում իրանք ասում են գեղարվեստական կինանակար։ Ամբողջ աշխարհը չկա այդպես հասկացողություն, բոլորն է գեղարվեստական, իրանք մեջ արվեստ են պարունակում։ Գեղեցիկ արվեստն է, դեկու դոկումենտալն էլ է պարունակում եւ այլն։ Ինքը կոչվում է խաղարկային։ Այսինքն, երբ որ դուք իրավիճակը դերասանների կամ ոչ դերասանների միջոցով դուք իրանց կարողանում եք ցույց տալ։ Սա կոչվում է խաղարկային, դուք խաղացնում եք իրան։ Հարցեր կան սրա հետ կապված։ Չթե այնքան պրոզաիկ, այնքան պարզոր սրան ինչ որ անդրադարձի բոլորովին խնդիր չկա։ Երկրորդ տարատեսակը կոչվում է վավերագիր։ Բավերագիր սոցիալական։ Այս ասենք բոլորը հերթևս ցույց եմ տալու, որ քանի որ անցնելու ենք մյուս սարքին, դրա համար միանգամից այդ ամենը նորից կրկնեմ։ Դոկումենտալ բան, սոցիալական գովազդ։ Որնա դա, ըստ ձեզ։ Ես առաջի բանի մի հատ ցույց եմ տվել։ Տատիկա։ Այսինքն իրական փաստերի իրական դեպքեր։ Դուք չեք միջամտում իրավիճակին, կամ եթե միջամտում եք, շատ բան, պրովոկացիայի, միայն պրովոկացիայի տեսքով։ Խաղարկային ու բավարարական բացի սպեկտրը։ Ինչ կա խաղարկային, բայց սպեկտրը դի փոխում ես, դա նա բավարարական։ Սպեկտրը ասելով ի՞նչ նկատի ունեմ։ Գոնե ես հասկանամ եմ։ Չէ, ժողովուրդ ջան, եկեք չխառնենք երկու բան։ Դուք վաղվա հոլովակ պատրաստող եք։ Այլ հարց որ այնքան բնական է խաղում, որ նա մոտեցրել էս լրի դոկումենտալին, բայց մեկը ինքը իր բանում հիմքում խաղարկ խաղացված է։ Այսինքն ինչ որ մի վիդումն, ինչ որ մի հատ պատմություն կամ Չէ, չեղավ, դա արդեն դոկումենտալ է ինքը, կներեք։ Այսինքն խաղարկայինը որն է, դու գիտես ինչ-որ մի պատմություն կամ գրել ես մի սցենար կամ դա իրական պատմություն է կամ հորինված պատմությունը, ընտրում ես դերասաններ, ասում ես դու սենց գնա, դու նենց գնա, դու ձեռդ բարձացու, դու ոտդ բարձացու, դու գորա, դու ճվա, կինոն ո՞նց է, խաղարկային կինոն ի՞նչ է, գեղարվեստական կինո։ Սա է, պարզապես ասենք ժամը քեսի փոխարեն, րոպե ու քես այս ամեն ինչը տեղ ունեն, ես անցած անգամ էլ ասեցի, աբսոլյուտ նույն դրամատուրգիան դուք պահելու եք, կինոյին ո՞նց է, կլասիկ դրամատուրգիան ո՞նց է, դեպքերի զարգացում, եկավ կոնֆլիկտ, կոնֆլիկտը բանարեցիք, բարձացրեցիք մինչև վերևի կետ, այն ամենա ուժեղ կետը, սկսեցիք լուծումները տալ։
Ես կորը նույն ձևի ստանալու եք դուք, պարզապես, ես եթե ժամ ու կեսի մեջ է տեղավորվում խաղարկայի ֆիլմ, դուք րոպե ու կես մեկ տեղավորելու։ Աբսոլյուտ տարբերություն չկա։ Ձեր գործը անհամեմատ ավելի դժվար ու բարդ է։ Այսինքն, որպեսզի մարդուն ինչ-որ մի հատ իրավիճակ հասկացնես, դու ընդեղ ժամանակ ունես ցույց տալու։ Քայլեց գնաց հասավ դռանը։ Գովազդում դու չես կարող ես կան ցույց տալ, բայց մեկը, նայողը պետք է հասկանա, որ A-կետից հասավ B-կետը։ Եթե ընդեղ հասնում է 5 րոպեում, ստեղ դու հասնում ես 5 վայրկյանում։ Օրինակի համար եմ ասում։ Հա, տեսեք, 5 վայրկյանում եկավ։ Բարեցի՛ս։ Պարզ է, չէ՞, վավերագիրը։ Դուք ձեր կամերայով կամ չգիտեմ ինչով վավերագիրը, ուրեմն ասեմ ձեզ, հայ ջան, այս բաները վերաբերում է բոլոր տիպի բաներին, վիզուալ գովազդներին։ Դուք կարող եք և ֆոտոն խաղարկային անել, այսինքն Պաստանովիչնի, այդ դեպքում կոչվում է Պաստանովիչնի, ռադիոյի դեպքում կարող եք անել և խաղարկային դերասանով ձայները, աուդիոները բանանել կամ դոկումենտալ գրել։ Ենթադրենք մտել եք մի տեղ, նույն ընտրատարածք, որտեղ դուր դմփոց եք գնում, դուք ձայնագրում եք, կտրտում եք, պոչու գլուխ եք դնում, ուղեց եք դնում, ինքը դառնում է փայլուն մի հատ գովազդ, բայց ինքը իր հիմքում, դոկումենտալ է, վավերագիր է։ Так, անիմացիա-սոցիալական գովազդ, ես պարզ է, այսինքն միջոցը, որով դուք անում եք, դա անիմացիան է, մուլտիպլիկացիա կլինի, թե կուկլնի կլինի, այսինքն տեխնիկային կլինի, թե չբան կլինի, այս բոլորը մտնում են անիմացիան մեջ։ Անիմացիաները հիմնականում օգտագործվում են երեխաների բանը, որտեւ երեխաները սիրած ֆիգուրաները, իրանց երևակայությունը քանի որ շատ ավելի լավն է, քան մեծանալուց, գիտեք, երևակայության անկյունը գնալով փոքրանում է, երեխաների պարագայում աշխատում են մուլտ հերոսները օգտագործել եւ այն բոլոր հերոսները, որոնց իրենք ճանաչում են դրա համար։ Նու անիմացիոնից հետո, վաո, ես մի քիչ ասեմ, կարո՞ղ ես ցույց տալ։ Բոլոր գովազդներն էլ իրենց հերթին բաժանվում են։ Տեղեկատվական, սոցիալական գովազդ, կոնկրետ է սոցիալական գովազդ հիմա կնայենք, ավելի ուշ։ Սա Հայաստան համահայկական հիմնադրամի պատվերով եմ արել։ Ինչպես։ Սա նախորդ տարին էր դրա, բանը, միասին քիչ-քիչ կարող ենք ամեն ինչ։ Սա Հայփոստի հետ համատեղ ուրեմն պրոյեկտ էր, երբ որ կոմունալ ծախսերը մուծելուց եթե մանր էր մնում, այդ մանրը չվերցնեիր, հետ էր տալիս, իրանք էս… Ինչպես? Չէ, չէ, էտի չէ, էտին անցած տարվա, նախ անցած տարվան։ Սա 3 տարի առաջվա հոլովակն էր, որը, հեսակ տեսնեք, ինքն էլ է շատ սիրուն, հետաքրքիր արված, բավականաչափ, հետո հաջորդ տարին սրա կրկնեցին սրա գաղափարը, մի քիչ ուրիշ ձևով լուծումը տվեցին, բայց հիմքում սա էր դրված։ Տեղեկատվական սոցիալական գովազդ։ Սրանք այն գովազդներն են, որոնք ձեզ տասին ինֆորմացիա, տեղեկատվություն այս կամ այն բանի մասին։ Ենթադրենք, SSSS բաները կոչվում է սպիդ, SSSS բաները անելուց դու սպիդով չես վարակվի, SSSS դեպքերում դու կանես ես ինչ բաները, այսինքն քեզ տալիս է տեղեկատվական ինֆորմացիա ու դրա վերլուծությունով քեզ տալ առաջարկումը, թե դու ինչ անես դաշը։ Ենթադրենք, Հայաստանում այսօր մենք ունենք 60,000 հաշմանդամ, օրինակ եմ ասում, պայմանական թվեր եմ ասում, ձերիսկ ասած նորմալ վակցինացիայի դեպքում դրանց քանակությունը մենք կարող ենք կրճատել ու հասնել մինչև ընդհանրապես 10,000 ինֆորմացիա բանը, որը իրա ներսում պարունակված սոցիալական խնդրի բարձրացման ճանապարհ։ Հաջորդը, դու ես ուսուցողական գովազդներին, երբ որ քեզ կոնկրետ սովորացնա ինչ անես, ինչպես փողոցը անցնել, քվերկելը, այո, շատ ճիշտ է, այստեղ կոնկրետ այստեղ ես ձեզ ներկայացնում երկու սպիդի հետ կապված երկու հոլովակ, ինչպես չի մեկը կոչվում, ինչպես ես վարակում սպիդով, 3 հիմնական ճանապարհ կա սպիդով վարակվելու, դա ամենից էք, ինչ եք, հա, հա, միավոր, ներեղություն, բա ինչ լավ ուղեցեք, տեսեք շատ գրագետ ու գիտող, միավոր, ինչպես կարելի միավոր վարակվել, ինչպես չի կարելի, մի դեպքում ասենք այդ 3 ճանապարհներից մեկը ձեզ ցույց կտամ, եւ ինչպես չի կարելի, ասենք ձեր սեղմով կամ բաղնիկում կամ ընդհանուր լողավազանում լողալուց եւ այլն։ Այսինքն սա ընդհանրապես բան է, ուսուցողական բան է։ Էմոցիոնալ-սոցիալական գովազդներ, որոնք են սրանք, որոնք աշխատում են մարդու էմոցիայի վրա, այսինքն քեզ հուշում են այս կամ այն զգայական դաշտիդ են խփում ու դու դրանով ես առաջնորդվում քո գործողությունների մեջ։ Իրանք ես կարող է կոնկրետ բան չասեն։ Նույն գիտեք, ռուսական այդ հայտնի բանը, «Позвони родителям», զանգի ծնողներին։
Ինքը քեզ ֆանտաստիկ բաներ ու նույնիսկ ասում եմ կանի փառատոնի ինքը մտավ երկի ցավոք չէ չշահեց, բայց ինքը բան դարձավ, շորթլիստ մտավ, այսպես կոչված։ Ինչն է էություն, քեզ բան չէ, ընդհանրապես քեզ վերջում ասում արդ, ծնողներից զանգի։ Այդ տեսակ բոլորիս մեջ հիմա միանգամից գնաց այդ ամենի ինչը, թե վերջի անգամ երբ եմ ես իմ ծնողին զանգել։ Ենթադրենք, եթե երկի ծնողների հետ չեք ապրում, կոնկրետ իմ պարագայում, ես հիմա հիշում եմ գետին եմ մտնում։ Ենթադրենք, շաբաթից ավելը ես մամայի հետ չեմ խոսել։ Ու դրա վրա մեր կամպանիան սարքեց մի հատ ֆանտաստիկ հոլովակ, որը կոչվում էր Մայրա։ Բայց ինքը սոցիալական չդարձավ, որովհետև աշտարակ կաթի պատվերով էր։ Ինքը դարձավ կոմերցիոն բան դարձավ, այսինքն կորպորատիվ պատասխանատվության հոլովակ ինքը դարձավ։ Եթե այստեղ ինտերնետ լինի, էլ ցույց կտամ, նշած։ Երկու մասը կգնա, գնաց մեր սպասարը, երեխայը շփվում է, եւ ասում է շփվա, եւ ինքը իրան շփվում է։ Որը նեմոցիոնալ բաներ շատ կան։ Այդ ժպտանը էլ կամ ես որ շատ եմ սիրում քննադատել այդ բանն, ես քեզ սիրում եմ։ Այդ կոնցեպտը ինձ ահավոր դուր չի գալիս, բայց հատ հետաքրքիր բան պատմեմ, այս նույն դալիճը մստացենք։ Քննությունը երրորդ կուրսի կուրսային աշխատանքներն են, նայենք սոցիալական գովազդներ ներկայացրել։ Ու ասենց ներկայացնում են երեխեքը։ Հերթասում եմ դերտասը շատ հմայիչ բան, այդպես նորմալ տղա, ներկայացնում այն շոր բան, շատ նման էր այդ բան, ես քեզ սիրում եմ հոլովակին։ Արասեմ, ինչքան եք սիրում, ասում եմ, վատ բանից ազդվել։ Օրինակ ես չեմ ուզում, որ Հրանտ Թոխացյանը ինձ սիրի։ Ասած էմոցիոնալ ես էլ բանեմ, դալիճին բացատրում եմ, բաներ կան, չի կարի։ Եկել դալիճը մեռավ խնդալուց։ Պարզվեց Հրանտ Թոխացյան տղան էր։ Այդ հոլովակը ներկայացնում։ Ու լրի պատահական դարձած, խեջերս էս կանգնել, ասես կրտնելա չգիտի ինչ, ասա բայց ինձ դուր է գալիս։ Ասեմ, իա պապան։ Ու ասեմ, քեզ կարա դուրս գա, բայց մենք հիմա խոսում ենք ընդհանուր սոցիումի կարծիք եմ, ասենք կոնկրետ էս դեպքում իհարկե շատ սուբյեկտիվ էր իմ բանը։ Ես խնդրեցի, որովհետև հետո խնդիր կար այդ ամեն ինչը նորից տեղը դնելու, ասպես կոչված, ասեցի, խնդրեմ թող մեկը բացատրի, թե ինչ ա ստանում այդ պաստառը տեսնելուց։ Հրանտ Թոխացյանն ա, կամ չգիտեմ ով այնտեղ։ Լեյլա Սարիբեկյան։ Լեյլա Սարիբեկյանը, հա, լավ, ավելի վատ կեր բարձրացնի։ Հրանտ իմ շատ-շատ լավ ընկերն ա, ես իրան շատ եմ սիրում, իսկապես մարդ, որը լիքը բան բերեց էլի ազգին, մանավանդ վերջի իր քֆուրը քաղաքապետի հետ կապված, դա վերջն է։ Ասացեք խնդրեմ, ի՞նչ ա դա ձեզ տալիս։ Ինչ եք դուք զգում, երբ որ այդ պաստառը տեսնում եք։ Ես քեզ սիրում եմ։ Ասենք իմ ռոժով պատկերացրեք, օրի տոշչոնի։ Ասենք լավ, ես ժպտում եմ, չգիտեմ, ես հայտնի մարդ եմ, ենթադրենք ու ժպտում եմ ձեզ։ Ի՞նչ ա տալիս։ Հիմնավոր եք։ Ու իսկապես ստանում եք ինչ-որ դրական լիցք երեխա։ Անկեղծ միայն, ես մի ընդունում։ Ունել են իմ զենքի, իմ զենքի, իմ ես իմ եղբայրն է։ Հա, ենթադրենք։ Էդել հմայիչ աղջկա պարագայում ես քեզ հասկանում եմ։ Ես լրիվ քեզ հասկանում եմ։ Հմայիչ տղայի պարագայում էլ ձեզ եմ հասկանում, ենթադրենք, հա։ Բայց ուզում եմ դրա մեծ ճշմարտություն կա ասած, ինչ վիրավորական իհարկե միշտ կոպիտ էր ասված, բայց երեխեք ջան, ես ուզում եմ, որպեսի մեր առանց այդ սուղ բյուջե ունեցող երկրում, հանրապետությունում, եթե նույնիսկ մի դրամա դրվում ինչ-որ բանի վրա, թող մտ այ ապրես, մտածեք ինչև վեճ, այդ սուղ դրամ դու ընդհանրը գտ, լավ, պատկերացեք մուրացկանի լավագույն տարբերակը, նայ, ունենք մուրացկա, որը փողոցով գնացել է, ինչ-որ մեկից մուրացել է, 100 դրամ փողաձեռն ընկել։ Պատկերացնենք այդ մարդու վիճակ, օրինակ իամա, ինքը կանգնում է լուրջ ընտրության առաջ, ինքը ունի 100 դրամ։ Ինքը ի՞նչ անել այդ 100 դրամը։ Ինչ է կարծում։ Այսինքն, ինքը առաջնահերթ իր ստամոքսի խնդիրն է լուծելու կամ հարբեցողության, որ մոռանա ամեն ինչ, այսինքն իր համար առաջնային մի հատ առաջաբերելու իր լուրջ առաջի խնդիրը ու փորձելու այդ 100 դրամի սահմաններում ինքը այդ իր խնդիրը լուծել։
Ինչ անում մեր երկիրը։ Այդ 100 դրամը գտելա։ Ու այդ 100 դրամը ինչ անում։ Տանում ենթադրենք ինչ անում, միտեղ գցում է, ինչ որ մի հատ բանի է, վրա է ծախսում, ու ինքը դրանից հետո նույն ձևը ցենց էշացած կանգնած նայում է, թե բայց բայց մի ինչ անեմ։ Չէ, պատահաբարել չի ինում է ախր, նպատակային է դրվում։ Ինչի համար եմ ասում, որ պատահական չի արվում։ Այ երբ որ դու գումար ես ծախսել, դիզայներին փող ես տվել, նու ասենք հրան թողածան իր կամքով է նկարվել, պլակատը տպել ես, փող ես ծախսել, մեքենայ է, բանը, այդ անտեր բանն էլ շատ թանկ արժի, ամսական 12000 դրամ է մի պաստառի վրա մի ամիս մնալը։ Ենթադրեք, կպցրել ես, ու ինչ ես ստանում դրա փոխարեն, եթե իսկապես այդ մի քիչ գոնե ստամոքսս կամ ասենք հոգեկանս մի թեթև բան Երևանցու բավարարեց, փառք ու պատի։ Բայց եկեք այդ ինչի մասին մենք առաջին լեկցիային խոսեցինք, ոչ ոք այդ անալիզը չի անում, ոչ մենք, ոչ մի հոգեբան չի աշխատում, որ արդյոք տեսեք ինչա, աստղերը դրանք մի ուրիշ որակ ունեն, իրանք կամ սիրում են իրանց, կամ չեն սիրում։ Ժողովրդին չի կարելի մատուցել կոնտրաստ կերպարներ։ Դու իրավունք չունես, որովհետև ինչ որ մեկը խնդիր ա ունենում, ինչ որ մեկի նկարը ճպցրել ես, լավ, հասկացանք, հրան թողածանը կարծես թե աշխարհի բոլորը իրան սիրում են, բայց լիքը մարդկա իր արվեստը չի ընդունում։ Դու ինչ ես ինձ ստիպում առավոտյան ես իմ ներողություն վերջացնեմ, ինչ ես դու ինձ ստիպում, որ ես առավոտյան Բաղրամյանով իջնելուց տրամադրությունս ամեն օր, որովհետև իմ ճանապարհը դա է, ամեն օր տրամադրությունս սկսեմ, ասեմ, արա դե լավ էլի, արա հրան թողածան, զզվում եմ արես գյադուց, կոպիտ եմ ասում, կապչունի երանտը, երեխեք, ես շատ եմ բանանում, խնդրեմ ճիշտ հասկացեք, ու ամեն առավոտ դու իմ տրամադրությունը փչացնում ես, արդյոք մտածել ես դու ինձ այդ մասին, որ այդքան փողը դրել ես ու ինձ մատուցում ես, ոչ այն ինչ որ ես ուզում եմ տեսնել, համեցեք։ Պետք է նույն բանը զգա, բայց դու հիմա կարդինալը լրիվ ուրիշ բան ես ասում, ասում ես սիրահար զույգ է, չգիտեմ ինչ եւ այլն։ Դու ֆանտազիայիդ ես զոր տալիս, լավ իմաստով։ Համեցեք։ Այսինքն անալիզ պետք արվի այդ ամեն ինչ, որոշում կայացնելուց առաջ մի հատ հոգեբանի սոցիոլոգի կանչել, ասել աղբեր ջան, որոշել ենք արժման Հարությունյանի սփաթը կպցնել ստեղ, արդյոք ինքը բացական էմոցիա չի արտասնի մարդկանց մեջ, մի մասը կասի դրական, մի մասը բացական, ֆոկուս գրուպ կանչեն, ասեն ձեր նման հոյակապ հետաքին մարդիկ, որոնք շատ լավ բան ունեն, վիժն ունեն, նկարը կախում են, ահա խնդրեմ, ու հերթով հարցում են ժողովուրդ ջան, ինչ էմոցիա արտացրեց ձեր մեջ։ Ու հետո այդ ամեն իրանց ասածը ստի գործակիցը հանելով ամեն ինչ անելով բանաձևեր կան, աշխարհը արդեն հայտնի լիքը մեթոդներ է ստեղծել, դնում հաշվում ես, օքեյ, դրական եղաբան, ուրեմն սյո, Արզման Հարությունյանի պատկերը կապցրեց կամ սյո, մերժվեց։ Լավ, համաձայն։ Ուրեմն այդ ասա, դա էլ ասա մենք։ Ես պրոստը որ 15 վայրկյան նստում եմ, ես արդեն ցում նեղվել, որ ցում բան կա։ Լավ, ավարտի։ Համաձայն։ Կարող եմ համաձայնել։ Այսինքն, եթե մենք ընդհանրացնելու լինենք, միշտ պետք է լինել սոցիալական գովազդը, շատ կարևոր է, ինքը չեզոք պետք է լինի, որևէ բան չպետք է լինի, ինչպես էլ չեզոք պետք է լինի պետությունը,
պետությունը երբեք որևէ կուսակցության, եթե նույնիսկ դու ունես լիդեր կուսակցություն, պետությունը պարտավոր է պարիտետը պահել եւ իրա չեզոքությունը, որովհետեւ այսօր մարդը հանրապետականն է, վաղը ԲՀԿ-ը, 4-րդ օրը չգիտեմ, դաշնակը, 5-րդ օրը չգիտեմ ինչ, մարդը փոփոխական է, իսկ պետությունը պետք է լինի իրա պետության գաղափարակ կրողը եւ ապահովելու յուրաքանչյուրի նորմալ թե քաղաքական թե սոցիալական գործնականություն։ Այո, դուք երկար լրացիք, արդեն New Age-ը դու շապա եք ասում։ Ընդհանրապես դուք ասում եք, արդեն կարևոր չէ ովը, ինքը ոչ մի իմաստ չունի իր մեջ իր կարծիքով։ Խոսքը վերաբերում է այսպես։ Այո, ես ինչ ինքը որևէ մեսեջ չի փոխանցում։ Ինչ գիտեմ, կարող եմ ասել, եթե լինեն երեխաներ, լինեն դուք ձեր գովազդի կինը, իր կերպ առաջ գիտեմ, ես քեզ սիրում եմ բարերով, թե ուրիշ բարերով, ավելի ինչ-որ մեսեջ փոխանցեք, ինչ-որ ուրիշ, թե կուսվորած։ Հա, հասկացա։ Ինչ որտեղ կարող եմ համաձայնվել, երեխաների դե երեխաները գիտեք, միշտ վիգրիշտի թեմա է, զավետը։ Երեխայի մի հատ ջպիտով տեսնում, անանթ հայերս, այս դուժը հալվում դառնում են հալած մարոժնի։ Ոյ դյուտ, մռուտ, ու գնաց։ Կարող է դες բանը։ Մի ուրիշ բան էլ կարող եմ համաձայնվել, որ իսկապես, եթե մենք ունենայինք պարզ մի հատ գյուղացու, մաքուր ժպիտ, որ ասինքն լուրջ պրոֆեսիոնալ ֆոտոգրաֆ աշխատի ու ստանա հետի, ու ես իր աչքերից, իսկապես աչքերից կարդաց, որովհետև հրան թողածանը կարող ես կերպար ստեղծել, ասինքն ստեղծել ես քեզ սիրում եմ, ասինքն այնքան խաղ է իր դեմքի միմիկայի հետ, որ բան անի, բայց եթե դու մի հատ հասարակ մարդու ասես, մի հատ սա ասա էլի, գյուղացու նստածեք իրար հետ, ասենք մասնափրթոշ ես ուտում, ասում ես դու ինձ սիրում ես, վայ ցավը տամ, ես մեռնում եմ կամ սսս բան է, ու ես ամեն ինչը փորձել ֆիքսել, ինքը իսկապես գուցե աշխատի, գուցե չեմ կարող ասել, բայց որ Պաստանովիչնի ֆոտոյում չի կարող լինել ես քեզ սիրում եմ, հեսա սա կարող եմ ամենտեղ գොරել ապացել բոլոր տեսակի ճորաները, քաղաքական թեմա չկա, հանրապետականը ԲՀԿ-ը չեն խաղում, լավ, հարցնում եմ սրանով էս հարցը փակենք, ով է տենց մտածում ոնց որ մեր երիտասարդը, ես երեխիկ ջան, ասում եմ, դա դու արդեն սկսեցիր պրոստը, գիտես ինչա, ոչ թե այս են տարբերակնը, երբ որ դու սկսեցիր իդեան կոխել բանի մեջ, պատկերի տակ, շատ կայֆ իդեա ունես դու, շատ չէ, շատ լավ է այս իդեան, բայց բանը, այսինքն ինքը չի բռնում իրա, այստեղ միշտ, ասում եմ, այս պրոբլեմը մենք միշտ ունենում ենք ձևի ու բովանդակության, լուրջ կոնֆլիկտ ունես, կունենաս, դու շատ լավ բովանդակություն ունես, բայց ձևը չի բռնում բովանդակության, ժողովուրդ ջան, սրա մասին է խոսքը, բայց մի կարելի մի բան ես ասեմ, բայց ախր հենց այդ պոստը արդեն ասում ես, ասա ասա արդեն մոռաց, ոչ լավ գրացի կար Սուրբ Սարգսի տոնի արթիվա, ու եթե Սուրբ Սարգսը սիրո տոն, այսինքն զույքերի սիրո մասը, ժողովուրդ ջան, Սուրբ Սարգսի տոնը բրծավ հանեք այդ պլակատը, ես էլ եմ ասում, ես էլ եմ ասում, իրեն կարը, իրեն կարը հենց փոխացում ինձ ասում, ես քեզ սիրում եմ, արա ասում, ասում չի անում, արա դա աբիդի, լավ գնացի կար Տիգրան ջան, դու ժամի մասին դու կոմոդ լավ ես ստացում, միջում այդ ժամը, բայց դուք նայեք ձեր պրեզենտացիայի հարմարությունը, մի լրացում են կար, հա, կարանք ավարտենք ինչ որ սեսիա, ավարտենք, եթե ես ավարտեմ անցնում նոր գլուխ, մենք ընդմիջում ունենք թե չէ, նկատի ունեմ, եթե ես նոր գլուխը 10 րոպեում ավարտենք, հետո կանցնենք վիդեոներին, վիդեոներից առաջ բրեյք կանենք, եթե սա տևելու է ավելի երկար քան 10 րոպեն, ուրեմն անցնենք բրեյքի, հետո գանք, պարոն Արտյոմ, մի բան կարելի է լրացնել, հիշեցիր, չէ, ես ուշ բան ասում եմ, ռապչում, ուրեմն ձեր 3 կետ է, ես 15 տարի առաջ ստում որ գովաստ անցել է, երկու կետ էլ ավել կար, մեկը հիշեցնողն է, մեկը համեմատողը,
Գովազդի մասին։ Գովազդի թե սոցիալական գովազդի։ Գովազդի ընդհանուր սոցիալական գովազդի մեջ հիշեցնող, ենթադրենք ոնց ինչ օրինակ։ Իսկ ֆորմատիվից տարբերվում է հիշեցնողը։ Հիշեցնողը ինչ բան, ուզեմ հասկանալ, ինքը ինֆորմացիա չէ՞ էլի։ Լավ, ընդհանուր Coca-Cola բոլորը գիտեն, Coca-Cola-ի գովազդը։ Օկեյ, հասկացա ինչ ես ասում։ Եթե ես մանրացնեմ ես կետերը, նույն ասենք դոկումենտալը սկսեմ շերտավորել, ի՞նչ է արդեն շերտավորել։ Ինքը ուղղություն, որպես ուղղություն ուզում եմ հասկանամ, դա բան չի, տեղեկատվություն չի, թափելը տեղեկատվություն չի, չէ՞, դու պետք է իմանաս, որ զիբիլ չթափես, աղ չթափես փողոցներով, ասեմ։ Դա քեզ հիշեցնում անդա, դա ի՞նչ ես ասում, հիշեցնել չեմ հասկանում դա։ Հիշեցնող գովազդ, դա այնպես բան գոյություն չունի։ Չէ, մարքեթինգի մեջ կա հիշեցնող գովազդ։ Մարքեթինգի մեջ գովազդը, գովազդը չի կարող լինել հիշեցնող կամ չհիշեցնող։ Չէ, գովազդը ճիշտ ջան։ Ինքը գովազդը դա մեջ պետքա պարունակի մի բան, ինֆորմացիա։ Իրի մասին, երևույթի մասին, ծառայության մասին եւ այլն։ Այլ հարց, հիշեցնելը դա ինչ որ ինֆորմացիա է, էլի նույն ինֆորմացիան ես տալիս։ Ինչ ես ասում հիշեցնել։ Եթե ես քեզ ասեմ, աղջիկս, դու շատ սիրուն ես։ Օկեյ, անցավ քես տարի։ Նորից եմ գալիս ասում, գիտես դու ավելի ես սիրունացել։ Հիշում ես ես քեզ ասել եմ որ բան։ Ասածս նայ որ երկու դեպքում էլ ինֆորմացիա է ստանում։ Հիմա ուրիշ տեսանկյունից նայեք, նույն աղ թափելը օրինակն եմ ասում, չէ՞ բոլորը գիտեմ թե չի թափում, որ ասում։ Ո՞վ ասես գիտեն։ Այսինքն բոլորը ես չգիտեմ որ պետք է չկերտոտեմ։ Չէ, իրականում ոչ։ Չէ, իրականում ոչ, օքի փոց չկեր։ Բայց ես գիտեմ, բայց ես էլի կեղտոտում եմ, չէ՞, ինձ հիշեցնում ան, որ ասում ես կեղտոտել լավ։ Չէ, քեզ ասում ա։ Չէ, քեզ ասում ա, ինքը չի հիշացնում, ինքը չի հիշես, դու քեզ նորից ասում ա։ Լավ, ինձ ասում, որ նորից ասում ա։ Չէ, լավ, նորից ասում ա, արժում ա, դու դեբիլ ես։ Քեզ ասինք չի կարելի, սա նույնպես ինֆորմացիա է։ Ինչ ասում հիշեցում է, դա պրոստը բան է։ Ինքը ոնց ֆորմանալ է, ինչ որ այդպես։ Նույն բանը կրկնելը դու անվանում ես հիշեցում։ Coca-Cola, հա, Coca-Cola-ի օրինակը, բոլորը գիտեն Coca-Cola-ն։ Լավ, ես քեզ միանգամից քեզ հակադարձեմ։ Ենթադրենք ու դու առաջինը չես լսում։ Հիշեցումը քո համար ինչ է դառնում։ Դու Coca-Cola-ն ասում։ Չէ, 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 ուրիշ բան։ Աֆրիկայի մասին եմ ասում։ Դու չգիտես արա, Աֆրիկայից բռնե բերել եմ Coca-Cola չես տեսել։ Հայաստանում Աֆրիկայից բերած մարդը։ Լիքը։ Սամսոն օրինակ, Սամուելը։ Ծանոթացնեմ այդ։ Սե ոնց որ քյոմուր է ուղղում չթափի։ Ուրիշ բան ասածս։ Մարդը դու Coca-Cola-ն ես վերցնում, բայց գոյություն ունի առաջնային ինֆորմացիա, որ դու առաջի անգամ ես ստանում, եւ կա երկրորդային ինֆորմացիա, որ դու հաստատում ես կրկին անգամ լսում ես։ Գովազդի գիտեք, այսպես կոչված գոյություն ունի GRP-ն է։ Պես հասկա, գիտեք, Սաղաթել Փարքասը։ GRP-ս հավաքում։ Մարդը եթե 3 անգամ նույն բան լսել են, համարվում է նա արդեն այդ product-ի մասին ինֆորմացիա ունի, նախնական ինֆորմացիա, ոչ խորքային, նախնական։ Երրորդից հետո սկսում է իրեն տեղավորել ենթագիտակցության մեջ։ Ինչի համար որոշակի մոդուլներ կան եւ մեդիապլանավորում գոյությունի աշխարհում։ Ինչ ժամերի տակ, ինչ հաճախականությամբ, ինչ հերթականությամբ եւ այլն։ Հիմա նայ, առաջնային ինֆորմացիա կապ չունի ինչը, առաջնային թե երկրորդային, երկու դեպքում ինքը ինֆորմացիա է։ Հիշեցում հասկացածը դա բան չկա, այդ չգիտեմ դու գոտ ասած ո՞րց ա վերցել։ Մարքեթինգի տրյուկա ինքը։ Ինքը տրյուկա ոչ ավելին, ինքը մարքեթինգն է կարելի, չէ՞, սոցիալական գովազդում ես կիրառել, ես դրա։ Չէ, անպայման պետք է կիրառել, բայց նա որպես գովազդի բան, տեսակ մնացածը արդեն։ Բաժանս, երեխա ջան, մեծ հաճույք։